Դե առաջ ասած է 100 օրվա իր խոսքի մեջ։ Դուք այն քիչ բարերարներից եք, դուք այն քիչ բարերարներից եք, ով Փաշինյանի կնոջ հետ ճաշի է մասնակցել։ Նախ բոլորին հետաքրքրում է, ինչու եք վճարել եւ մասնակցել նրա հետ։ Ես իմ հայրենիքից վճարած եմ, ոչ Փաշինյանին վճարած եմ, ոչ Սերժ Սարգսյանին վճարած եմ, ոչ Քոչարին։ Դուք Աննայի հետ ճաշի համար հայրենիքին վճարելու լոգիկա ոչ եք հասկանում, դուք գործարար մարդ եք։ Ես վճարել եմ, ասենք թե ուրիշ ատեններ ալ վճարել եմ, Լևոն Պետրոսյանի օրով ալ վճարել եմ եւ մինչեւ հիմա վճարել եմ։ Հակոբյանից եմ խոսում։ Մեր օտուն, մեր Հաննա Հակոբյան իր գրպանին համար չէ արած։ Հաննա Հակոբյանը արած է, որ ձեռնարկներ անե։ Այսինքն դուք փնտրում էիք ձեռնարկներ, չէիք գտնում եւ գնացիք ճաշելու։ Մենք ամեն ձեռնարկները, որ ինձի համար ձեռնատու են, ես ատոր կաջակցեմ։ Այդ օրը ձեռնատու էր, հիմա ձեռնատու է, օրինակ նորից կճաշեք փողով նրա հետ։ Եթե այդ գործը իր երկիրի շահերուն համար է, մեկ քար պիտի ավելցնե, անշուշտ է բանը։ Դուք իսկապես հավատում եք, որ Փաշինյանի ընտանիքը երկրի շահի համար որևէ բան է անում։ Բոլորն ալ սխալներ կնեն։ Ես չեմ ըսել, որ չեմ ըսել, որ Քոչարյանը սխալ չէ ըրած, Բայց դուք ունեցել եք։ Պետրոսյանը սխալ չէ ըրած, ամենն ալ ըրած։ Բայց դուք ունեցել եք երկրի ղեկավար ի դեմս Քոչարյանի, Սերժ Սարգսյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի, որ ասել է ցեղասպանություն չի եղել, մենք դեռ պիտի հասկանանք։ Թույլ տվեք ավարտել։ Ով ուրացել է Արցախը, ով ուրացել է նաև ցեղասպանության։ Ես քաղաքականությամբ չեմ զբաղիր։ Կներեք, սա ձեր երկիրը չէ՞։ Իմ երկիրս է, ես չեմ ընդունիր, որ թուրքի քերին ըլլամ։ Բաս։ Կներեք, բա այդ դեպքում իրենք ձեզ ինչ կոչ են անում։ Եկած օրվանից Փաշինյան կինը քիրվայություն է քարոզել։ Դուք լուրերին չեք հարցնել ձեր կառավարության անձերուն, ըլլա Քոչարյանին, ըլլա Լևոն, ամենուն, ոչ, ոչ, ես քեզի կսեմ, որ գնա հարցուր։ Ես ազգային գործերու չեմ խառնված եւ խառնվելու իրավունք չունիմ։ Կներեք, միգուցե դուք գնացել եք ճաշելու, որպեսզի ցույց տայիք, որ պատրաստ եք նորից կառուցողականության դաշտ մտնել, որպեսզի ձեզ քրեորեն չհետապնդեն։ Ճիշտ ենք հասկանում։ Ներողություն, այն ատեն ես բանի մեջ չէի եւ նայրս եմ, ավելորդ ապուշ բաներ մի խոսիր, քանի որ ապուշ բաներ շատ կխոսիս կոր։ Ինչի մասին եք խոսել, Ապուշ բան շատ կխոսիս կոր։ Մի զայրացեք։ Ապուշ բան շատ կխոսիս։ Նայրս եմ, դուն ապուշ քաղաքականության կդարձրել, դուն որ մեկ լրատվամիջոցն ես, չեմ գիտեր։ Քու լրատվամիջոցը չեմ ալ գիտեր, ես ամեն օր կվարվիմ, ապուշ բաներ մի խոսի։ Ինձ քաղաքականություն մի մտցներ։ Կներեք, դուք եք վարչապետի կնոջ հետ ճաշում։ Քաղաքականություն մի մտցներ։ Ես հայ եմ։ Ես եկեղեցի սիրող մարդ եմ։ Իսկ եթե քաղաքականությունը մտել է եկեղեցի։ Լավ, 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 հանգիստ։ Ես քեզի հաշտություն կուզեմ։ Եկեղեցի միշտ քաղաքական այլ է, չես հասկանում։ Արի, արի, ես։